Հայաստանի հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հանցավորության դեմ պայքարին ուղված իսկ իր գործարույթների իրականացման շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական համալիր գործողությունների արդյունքում բացահայտել է առանձնապես խոշոր չափի ուրիշի գույքի դիտավորությամբ վնասելու եւ խարդախությամբ գումարներ հապշտակելու դեպքեր։ Ձերկմերված նախնական տվյալների համաձայն Հայաստանի Հանրապետության քաղաքացին 2018 թվականի հոկտեմբերից մինչև 2019 թվականի սեպտեմբերն ընկած ժամանակահատվածում նախապես որպես զոհ դիտախավորելով իգական սերրի եւ ոսկե համարանիշներով տանկարժեք մեխանաներ ունեցող վարորդներին իր կողմից վարվող վթարված Dovolnexia եւ VaS 21154 մագնիշների ավտոմեքենաներով բարբերաբար դիտավորյալ բախվել է տարբեր ավտոմեքենաների ստեղծելով վթարային այնպիսի իրավիճակներ, որոնցում հնարավորություն է ունեցել մեղքը բարձել դուժող կողմի վրա, որից խափեությամբ պահանջել եւ ստացել է մոտ 600.000 ՀՀ դրամի գումար։ Պատճառելով առանձնապես խոշոր չափերի ընդհանուր արմամբ 4.697.000 ՀՀ դրամի վնաս։ Որոշ դեպքերում էլ ապահովագրական ընկերություններից որպես վթարի փոխհատուցում նույնպես խափեությամբ գումար է ստացել մոտ 350.000 ՀՀ դրամ։ Բերման ենթարկվելուց հետո Հիշալանդը խոստովանել է կատարած առերևույթ անցագործությունները։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության Ազգային Անվտանգության Ծառայության Խնչական Դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով։ Կատարվում է նախաքննություն։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ։ Քանի դեռ նրա megavorutyunն ապահովված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալաբանության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած տվավճրով